Շուշիի հին շենգյուղից Ստեփանակերտ է տեղափոխվել նաև Սասուն Ալեքսանյանը, Արցախի առաջին պատերազմի վիրավոր, ով կորցրած քայլելու ընտունակությունը 28 տարի գանված է եղել հաշմանդամի սայլակին, իսկ վերջին շրջանում անկողնուն իր մոր խնամքի տակ։ 92 թվին տղա Սասունեն տարան Երևան Զորամասի։ Նրանից հետո, երբ գյուղը արդեն բենը շրջապատեցին գյուղը թողամունները, նոր իրանք հետ վերադարձան գյուղ։ Որ գյուղը? Հին շենը, Բերդաձոր, Շուշվա ռայոն, հին շենը։ Հա, դեռ արդեն իրանք իրանց շտաբը ներկայացրին, հետո եկան, որ վայենի բազասարքին իրանց հետ, թորքերի հետ պատերազմը շարունակին։ Շարունակելու հետո շատ զորամասներ հավաքվեցին, ահագին հավաքվեցին Հայաստանից, թե Ղարաբաղից, պոստերյուն կանգնեցին։ Ինչքան զորամասում մարդիկ հնցասած է, շատ պիս վիճակներում ունելալ։ Երևի մի 5 ամիս, 6 ամիս իրանք են լա պատերազմի զոնում։ 93 թիվին բոլոր վելող վերջացրին տարանք ու բատու ազգցրեն, թա Շուշի, թա Հադրու, թա Մարտակեր, թա Մարտունի, թա շտեղ լող տարե վերհնցրեն, վերջի պոստը Կուբատլուն ալել, Կուբատլունը տարալ ասկցրալ, եկավ էր մի տիկյան Հանգիստանան, մինամ 7 ընդղ տրաքումա, Կուբատլուվա ռայոնում, մինամ 7 տրաքումա, 2 հոգի մահանումըն ինքն է վիրավորվումա մեջքից, անում ենք Երևան, Կարմիր խաչ, վերակենդանացման բաժանմունքում ինչքան պահալն վեր, գոնե արդյունք ստանանք, չտվեց արդյունք, ողնուղեղի վնասում էր։ 92 թվականներին սկսալա, եվ պատերազմ անգազերների դեմ, ինչքան պենին քրալ կրեցալ, չկլի էտ պենը, մեր մոտ է գյուղարակներան տուսյանինք է թորքերի, ազերներին, շարժումը սկսալա, արդեն պենը Սունգայի թվեր սկսեցինք ու տորելը, մունք արդեն տեղ ավելի ինք կատաղալ։ Տղաց սկսալ ենք արդեն իրազ դեմ պատերազմելը։ Սասուն, ինչպես պատահեց, որ 90-ականի պատերազմին, չունենալով կանոնավոր բանակ, չունենալով զենք, մենք կարողացանք հաղթել, իսկ այսօր պարտվեցինք, ինչպես եղավ, որ այն ժամանակ մենք Շուշին ազատագրեցինք, իսկ այսօր հանձնեցին, ձեր կարծիքով։ Այն վաղթը բոլորը մեկի-մեկին հասկանում են, որ հրամանատամ, ասմունք մեր հրամանատարնա, որ ասմուն պատերազմը, մի անգամ ես պատերազմը կինամ, եթե մեկա վերետ օրը չենք կարող անում պենանիք, մի ամսից հետո այդ գյուղը վերցնում ենք, այդ տարածքը վերցնում ենք, նահանջիլալ չի, կարող է ուրան ձենք շատ արա, մերը խրեգյալ, այդ օրեն չի հաջողվել, բայց եմի շապատը հաջողվալա, նա հաշչիրար, ոչ մինը պոստա պախալ չի, ոչ մեկը մեկի-մեկին բահիշ չի գեղել էլի, իր նհետ մարդկային են իրել։ Վաղթը մեզ չեն ասեն, նա հանշ չկա, պեն չկա, ասան, պիտի հաղթենք, պիտի հաղթենք, պիտի հաղթենք, պիտի հաղթենք, Քյարբաջարը պիտի վերցնենք, պիտի վերցնենք, վերցրալենք, Շուշին պիտի վերցնենք, վերցրալենք, Լաչինը պիտի վերցնենք, վերցրալենք, Կուբատուն վերցրալենք, Զանգելանը վերցրալենք, Նահանջիլալիչ, Նահանջ, միջով վերջ կեցալենք, թեկուզ մինամ ես ալա, թեկուզ մի տարի ալալ, բաս Նահանջիլալիչ։ Իսկ դու կարծիք ունես, մենք ինչի պարտվեցինք այսօր։ Ես պարտվել է նաև, ով է գրեցալ, որան հետ է կամանձիր ալալ։ Ամենը մի կամանձիր չլալ, երեկպենը բանակ է մեղադրում են, բայց բանակը իչ մեղկուն է, բանակ է մեղադրում են։ Կնանը կյամը երևանա կամանդը վտանում, թա
ստենդիա նանջա յետերեք ամեղտեղից զողեր են դուալ ամեղտեղից որ ինքը իմանում այդքան շրջան են տալու ա խճին աշ դուալ 4 օրը մ 5 օրը մ նա աշ դա տես ինքը տեսա չվերես քան զող կա տես քան պեն կա Хэмэ човеш ми чотлара ла шушва потоку ветна наштуа. Есет карим айсим. Хэмэ човер чин сопкан тара шушви. Шушине ла узалта да тувала. Тогдин жана. Азата грелис инке машки ира машкен цап чтува бат. Инке вера ворва чин снара чилакал тара ми чо шуши. Та те инке на анжа тува. Шушина адрютна Şuşina, Laçina, Kubatuna, Kelbacarna, Hımina Ketabac, et ver haznala. İnkı dek mi patrona taran. Et haznogut mi patrona taran. İnkı iran ete keçalayın üstüt kar, tabac es keçam kırı veren. Sorva iran keka keka var taram kıl hambal. Bırak da esilet. Sasun mi banka vur? Ափսոսում ես, որ կյանքդ փաստորեն սենց մատ վիճակի հասցրիր։ Մի բան կա, որ փոշմանում։ Չէ, ես իմ կյանքը զոհաբերալում առաջվա պատերազմին։ Ես չեմ բներավոր, ասեմ, հա, ես փոշմանել եմ, ես ոչ մի անգամ չեմ փոշմանել։ Բայց հիմա, որ այսքան զոհեր ենք տուալ, այսքան գերիներ ենք տուալ, այսքան բեն ենք հրալ, մեր գերիներն էլ հələ բեն չնանում վեր Ոչ մի պետություն կմեկ չունի ու մեր գերիներն պիրին։ Ամեն խոխենք, 18 տարեկան խոխենք վերցրան տարավ։ Այսինքն քո կյանքի մեջ ոչ մի բանի համար չես զղջում։ Ոչ մի անգամ ես չեմ զղջում։ Պատերազմը պիտի պատերազմում հարսանիք չի, պիտի մահանաս, պիտի վիրավորվես, Պիտի ոտերը տել կտրվի, պիտի աշկերը տել հանվի, պիտի ձեռերը տել կտրվի, պատերազմում տենց հլը։ Պատերազմում պենչ հարսանիք չէ, որ գնանք հարսանիք, հա նայինք։ Գնում ես պատերազմը պիտի յա զոհվիս, յա պիտի հաղթիս։ Ու չես պաշմանել որովհետև մայրենիքս համար եմ մրալ իմ ծնողներս հետ եմ մրալ իմ Եղբայրս հետ եմ քորս հետ մեր ընտանիքին համար դրա համար չեմ փոշմանել բոլոր երեխաների համար եմ արել որ երեխաները խաղ երկինք տակապրին հիմա օրինակի համար որ գային կողքդ կանգնեին երիտասարդ արցախի երիտասարդ զինվորներ իրանց ինչ խորհուրդ կտայիր մերանց ինչ խորհուրդ պիտի տամ որ պիտի հաղթինք Ելույթ վարիանտ չկա, պիտի հաղթենք այդ կեղտոտ ազգը պիտի ստղերս մաքրվի։ Ուրիշ ոչ շիմպեն։ Առաջի պատերազմը համ հաղթանակա տարալ, համ զոհա տուալ, բայց հաղթանակա ստույս եկա Շուշի։ Ամեն տարի մայիսի 9-ը Շուշին հենց հələլ է Պենինի։ Մոսկվանինի։ Բայց հիմի Արինա այդպես ինչա։ Լոխը խնենք ակցած ման են գալիս բայց առաջ գլուխն է բարձր շատ զոհանք տուալ բայց հաղթանակած ենք դուս եկալ մենք վեճ համ զոհանք տուալ համ գերին տուալ համ էլ մեն ենք հաղթանակած չք դուս եկա պարտված դուս ենք եկալ ուրանք այդ դուս ենք համ թամես դավաճանն եք ասում բայց դե վեր դա ցախալը քչի մի դասին դավաճանն է Ունես լավատեսություն Արցախի ապագայի հետ կապված։ Դե վերա հա ազատագրին հա չոնի մա պեն բայց եթե ստիքինա ոնց լավատեսնի։ Էսքան փախստական ունինք, էսքան բան ունինք, ինչա լավատեսնի։ Դու երես նայեմ իսելում նայեմ դու լավ տեսնում ես։ Ես հավատում եմ Արցախի ժողովրդին։ Ես էլ եմ հավատում Արցախի ժողովուրդը, Արցախի ժողովուրդը շատ են Պեն միա միա միտ ընդ որ ու էլ ինչ ասում է Երևանը ինչ հրամանգյամաս դա կատարում Կարծում ես ավելի Հայաստանի հրամաններն է կատարում թե Ռուսաստանի Խևեր էս քան զոհ տուալ ենք էս քան նահանջ տուալ ենք էս քան պենը տուալ ենք պենավոք տուալ
Գերագույն խորհրդի նախագահն ո՞վ է։ Գերագույն խորհրդի նախագահնա դու։ Ուրան կնոջուն հետ։ Հանում եք արին։ Մայիսի 9-ին շքերթա պատրաստվում այս տարվա։ Հա։ Կարծում ես, որ արժի այդ Շուշի երատոնի շքերթա։ Արժի, արժի, թող վերնեն բողջարնեն, չիմանան, որ մենք պարտվալ ենք։ Թող այն միջով տանկը քինեն, թող փոքր մոքր քինեն, որ իմանան, որ մենք այդքան էլ բեն չենք, լի պարտված չենք, պրոստո մենք մի մարդու պարտվավ էր, մարդը մեզ դավաճանալա։ Ինչ կուզեիր, մամ ջան։ Իրան առողջություն, ոչ, մենակ իրան առողջություն։ Ինձ ոչ մի կարիք չունի։ Մեր Փաշինյանը ինքը ճանգ է։ Ես փտիկ-փտիկ կանեմ իրան։ Ինչու՞ հետ է։ Հա, մեր դավաճանը։ Ես ինչու՞ հետ է ակեցածի տերը։ Հմ։ Իրան ազգի համար չէ։ Իրան եղբարների քորցը, մորանցը։ Հինգլո դավաճան։ Իրեք տոն թողալուն Շուշի։ Տները լցած, լերած, լերքած, մի շեր էլ չին, խոխենք երկալ, բոլորի տները քանդված, ապրուսնեն տարած, խոխերքը մինի-մինի տեղը գյուդմ չնշտեղը, վեր երգյուրումը, վեր պետությունումը, վեր աշխարքումը, մինի-մինի ինչ ասի մատը, ինչ ասի։